Հանրայինի եթերում եղանակի ժամն է, ես Գագիկ Սուրենյանն եմ, բարև ձեզ։ Պայմանավորված այս տարվա մթնոլորտի շրջանառության առանձնահատկություններով, Հանրապետության հովտային և նախալեռնային գոտիներում, որտեղ առկա է պտղատուների ծաղկում, ցրտահարության ռիսկը գրեթե գնահատվում է զրո։ Ապրիլի 6-ին մեր երկիրը կգտնվի թույլ արտահայտված ցիկլոնի ազդեցության գոտում, որը որոշակի ակտիվություն կցուցաբերի այսօր գիշերը և վաղ երեկոյան ժամերին։ Արբանյակային լուսանկարի վերլուծությունը ցույց է տալիս, որ գիշերը և երեկոյան ժամերին Հայաստանի առանձին հատվածներում սպասվում է ամպրոպային անբավարարության զարգացում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը կեսօրից հետո Հայաստանի առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, օդի ջերմային ֆոնում էական տատանումներ չեն կանխատեսվում։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն և մթնոլորտային երևույթներ են սպասվում Հայաստանի տարբեր հատվածներում։ Շիրակում սպասվում է կարճատև անձրև, գիշերը մարզում կդիտվի 1-ից 5, ցերեկը 11-ից 15 աստիճան տաքություն, կարճատև անձրևներ կլինեն նաև Կոտայքի մարզի առանձին գոտիներում։ Մարզի լեռնային շրջաններում գիշերը սպասվում է 1-ից 4, ցերեկը 10-ից 14, նախալեռնային հատվածներում գիշերը 4-ից 6, ցերեկը 14-ից 16 աստիճան տաքություն։ Գեղարքունիքում գիշերը և կեսօրից հետո առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև, գիշերը մարզում կդիտվի 2-ից 5, ցերեկը 10-ից 14 աստիճան տաքություն։ Կարճատև անձրև և ամպրոպ սպասվում է նաև Լոռի, Տավուշ հատվածների առանձին գոտիներում։ Լոռիում գիշերը կանխատեսվում է 4-ից 9, ցերեկը 17-ից 20, Տավուշի նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 6, ցերեկը 16-ից 20 և Տավուշի հովտային գոտում գիշերը 8-ից 10, ցերեկը 20-ից 24 աստիճան տաքություն։ Արագածոտնում առանձին գոտիներում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 1-ից 4, ցերեկը 9-ից 13, նախալեռնային հատվածներում գիշերը 3-ից 7, ցերեկը 15-ից 19 աստիճան տաքություն։ Արարատյան դաշտում գիշերը և երեկոյան առանձին հատվածներում սպասվում են երակային բնույթի կարճատև անձրևներ։ Արարատի նախալեռներում գիշերը կդիտվի 5-ից 7, ցերեկը 17-ից 19, Արարատի հովիտներում գիշերը 7-ից 9, ցերեկը 20-ից 23, Արմավիրի մարզում գիշերը 5-ից 8, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Վայոց ձորում առանձին հատվածներում սպասվում է կարճատև անձրև, լեռնային գոտում գիշերը պետք է սպասել 0-ից 2, ցերեկը 10-ից 12, նախալեռնային հատվածներում գիշերը 5-ից 7, ցերեկը 20-ից 23 աստիճան տաքություն։ Կարճատև անձրևներ են հնարավոր նաև Սյունիքի մարզի առանձին հատվածներում, լեռնային շրջաններում գիշերը պետք է սպասել 0-ից 3, ցերեկը 11-ից 15, նախալեռնային գոտում գիշերը 4-ից 9, ցերեկը 17-ից 21 և հովիտներում գիշերը 10-ից 14, ցերեկը 24-ից 28 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը և կեսօրից հետո քաղաքի առանձին հատվածներում սպասվում է երակային բնույթի կարճատև անձրև, հնարավոր է նաև ամպրոպ, գիշերը մայրաքաղաքում կդիտվի 7-ից 9, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։